Բարե բոլորին, այսօր մայիսի 5-ն է, օրը կիրակի։ Մինչև ժամը 04:47 րոպե դեռ կլինի լուսնային 26-րդ օրը։ Սկսված 04:47-ից մինչև մայիսի 6-ը ժամը 04:54 րոպե կլինի արդեն լուսնային 27-րդ օրը։ Լուսնային 27-րդ օրվա գույներն են՝ երկնագույնը, կանաչը և կապույտը։ Օրվա քարերն են ամեթիստը, զմրուխտը և ադուլարիան։ Օրվա կարգախոսը դա դեպի նոր հորիզոններ։ Օրվա խորհրդանիշը դա եռաժանին է, Նեպտունի կախարդական փայտիկը։ 27-րդ լուսնային օրը ցանկացած բիզնես սկսելու լավագույն օրերից մեկն է։ Այս պահին լուսինը օգնում է մարդկանց հաղթահարել բոլոր տեսակի խոչընդոտները, հաղթահարել կյանքի ցանկացած խնդիր։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին և ինտուիցիային։ Այսօր լավ է գիտելիքներ ձեռք բերելու համար։ Ձեռք բերված գիտելիքն է, որ մեծ օգուտներ կբերի ու պահանջված կլինի մոտ ապագայում։ Լավոր է տարբեր մարդկանց հետ շփվելու համար։ Բայց դա չի բացառում կոնֆլիկտային իրավիճակները հարազատների ու ընկերների հետ։ Աշխատեք այսօր շատ ագրեսիվ չլինել և խուսափեք տարաձայնություններից։ Փորձեք լավ լսել ուրիշներին և ուշադիր լինել շրջապատում կատարվող իրադարձությունների նկատմամբ։ Այդ դեպքում դուք հնարավորություն կունենաք լուծելու այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում էին որոշ ժամանակ։ Օրն անցկացրեք ձեր ընտանիքի և ընկերների շրջապատում, որպեսզի չձանձրանաք։ Լավ օրը ներողություն խնդրելու այն մարդկանցից, ում ժամանակին վիրավորել եք, նվիրատվություն անելու կամ պարզապես անծանոթ մարդկանց նաև օգնելու համար։ 27-րդ լուսնային օրը բիզնեսի և ֆինանսական գործարքների համար լավագույն օրերից մեկն է։ Այն նաև լավ է պարտքերը մարելու համար, եթե այսօր ծրագրել եք ճամփորդություն, ոչ մի դեպքում մի հետաձգեք այն։ Այսօր լուսինը կօգնի բոլոր ճանապարհորդներին։ Ցանկացած ճամփորդություն կբերի բազմաթիվ հաճելի բացահայտումներ ու անակնկալներ, նույնիսկ վատ եղանակը չի կարող փչացնել ձեր հանգիստը։ Շատ լավ ժամանակ է գիտական գործունեության խորացված վերապատրաստման, տեղեկատվության հավաքագրման և վերլուծության, թեստերի և հարցումների համար։ Ստեղծագործող մարդիկ այսօր կարող են ոգեշնչման աղբյուր ունենալ և նրանք կարող են ամբողջությամբ անցնել աշխատանքի։ Այսօր ինտուիցիան և 6-րդ զգայարանը բարձր կլինեն։ Վստահեք նրանց և նրանք կօգնեն ձեզ ելք գտնել թվացյալ ձեր փակուղուց։ 27-րդ լուսնային օրերին առաջացող հիվանդությունները վտանգավոր չեն և երկար չեն տևում։ Սա լավ ժամանակ է առողջությունը բարելավելու համար։ Այսօր նաև խոցելի են ավշարային հանգույցները։ Աշխատեք այսօրը չօգտագործել տարբեր քիմիական նյութեր, քանի որ դրանք կարող են առաջացնել անսպասելի ռեակցիա և առողջական բարդությունների առաջացում։ Այսօր խորհուրդ է տրվում բաց առել ալկոհոլային խմիչքները և նաև խմեք քիչ հեղուկներ և մի կերեք աղի մթերքներ, աղի վարունգ կամ ծովատարեղ, որպեսզի արյան ճնշման բարձրացումներ չունենաք։ Խորհուրդ չի տրվում ծանր ֆիզիկական աշխատանք կատարել, եթե հոգնած եք ձեզ զգում, փորձեք անպայման հանգստանալ։ Բարենպաստ օր է բոլոր տեսակի տնային գործերի համար, սակայն վերանորոգումն ու շինարարությունը խորհուրդ չի տրվում անել այսօր կամ սկսել այսօր, բայց ավելի լավ է ավարտին հասցնեք արդեն իսկ սկսված գործը։ 27-րդ լուսնային օրը լավ շրջան է բիզնեսով զբաղվելու համար, բայց չի բացառվում, որ այս շրջանը նույնպես կարող է հղի լինել վտանգներով։ Լավ նայեք ֆինանսական գործարքներին, ուշադիր ուսումնասիրեք փաստաթղթերը նոր պայմանագրեր կնքելու համար։ Այս լուսնային օրերին բարեգործությանը ուղղված միջոցները ստեղծում են բարենպաստ կարմա և հետագայում վերածվում շահույթի և ոչ միայն հոգևոր, այլև նյութական։ Լուսնի 27-րդ օրը բարենպաստ է ռոմանտիկ ժամադրությունների ու հանդիպումների համար, բայց միայն այն դեպքում, եթե դրանք տեղի են ունենում հանգիստ և մեկուսի վայրերում։ Եթե որոշել եք հարսանիք անել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ հարսանիքը պետք է լինի հանգիստ, և որքան հանգիստ լինի տոնակատարությունը, այնքան ավելի ամուր կլինի ընտանիքը։ Ընդհանրապես լավ ժամանակ է ընտանիք կազմելու համար, հատկապես հասուն և բարդ զույգերի համար։ Եվ նաև լավ ժամանակ է պայմանավորված ամուսնության համար, հարմար օր է նաև նշանադրության համար։
Եթե ցանկանում եք սանրված քանել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ ձեր մազերը շատ դանդաղ են աճելու։ Բայց դրանում կա նաև դրական կողմ, քանի որ դուք կկարողանաք երկար պահել ձեր սանրվածքը։ Մազերը ներկեք բնական նյութերով, դա ձեզ առողջության և հարստության էներգիա կհաղորդի։ 27-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխաները հաճախ նման են իրենց ծնողներին, հատկապես եթե ծնողները նուրբ և բարի մարդիկ են։ Նման մարդը բարի է, սիրող և համբերատար, բայց հարկավոր չէ չարաշահել նրա համբերությունը, հակառակ դեպքում նա կարող է զայրույթի ժամանակ չմտածված գործողություններ կատարել։ 27-րդ լուսնային օրը ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։ Նրա տրամադրությունները անընդհատ կփոխվեն։ Այսօր հաճախ ծնվում են ճանապարհորդներ, թափառաշրջիկներ, երազողներ և միստիկներ։ Ունակ են իդեալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են ընկնել մելամաղձության մեջ, խորտակվել, հարբել կամ սկսել թմրանյութեր օգտագործել։ Եթե ձեր ծնողներին չի հաջողվել սովորեցնել ձեզ ինքնուրույն որոշումներ կայացնել և պաշտպանել դրանք որպես երեխա, ապա հասուն տարիքում դուք դժվար ժամանակներ կունենաք։ Այսօրվա երազների պատկերները շատ խորհրդանշական են և պահանջում են ճիշտ մեկնաբանություն։ 27-րդ լուսնային օրերի երազներն իրականանում են։ Երազները պարունակում են շատ օգտակար տեղեկություններ, բայց շատ դժվար է ճիշտ մեկնաբանել։ 27-րդ լուսնային օրը ուխտագնացություններ կատարելու ամենաբարենպաստ շրջաններից է։ Եվ հավելյալ քարերը զմրուխտ, լազուլի, լապիս, յասամենագույն թափանցիկ ամետիստ, ադուլարիա, վարդագույն և ազնվամորու քվարց։ Այգեգործության համար դադարեք փորձարկումները և վարվեք այնպես, ինչպես որ սովորեք։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Նոր ծրագրեր և նոր նախագծեր։ Ճանապարհորդություն, ճամփորդություն, աշխատանքային ճամփորդություններ, գործունեության ոլորտի փոփոխություն, առաջ խաղացում, ֆինանսական գործարքներ, առողջ ապրելակերպ, ժամադրություն, շփում, հաղորդակցություն, բարդ և ժամանակատար գործընթացներ, դրանցով զբաղվել։ Ինչից պետք է խուսափել՝ ալկոհոլից, էքստրեմալ մարզաձևից և դրամախաղից, վիճակախաղից։ Օրը կիրակի է, արևի օրն է։ Անցած օրերի ընթացքում կուտակված բոլոր գաղափարներն իրենց մարմնավորումն են գտնում կիրակի օրը։ Մարդն այնքան վստահ է զգում իրեն, որ սկսում է աշխատել նույնիսկ ամենահամարձակ նախագծերի վրա։ Արևը, որը հովանավորում է կիրակի օրը, մարդկանց խրախուսում է գործի անցնել և վստահությունը ներշնչում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։